շահի արտահայտություն, որովհետև այսքան նախաբանն ասացի, որպեսզի միտքս պարզ լինի։ Այս աստիճան կամայական մոտեցում է։ Այսինքն, չէ, իրացնելուց, քանդելուց հետո ինքը հանչում, այնինչ ինքն էլ ասում, որ մի հա։ Շահի արտահայտություն, որովհետև հարցը նաև որ եթե մենք վաղը մյուսօր եվրոպական դատարանում շահենք, էլի այդ մասնավոր կազմակերպությունը չի վճարելու Հովհաննես Ղուկասյանին այն չհերիքող գումարը, այն մնացած երկրորդ, երրորդ հարկի գումարները պետությունն է արդեն վճարելու։ Այսինքն բոլոր դեպքերում այդ կազմակերպության առաջ կանաչ լույս է։